Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված հայ բնակչության ներկայացուցիչները Ադրբեջանի նախագահից պահանջել են ապահովել իրենց անվտանգ վերադարձը պատմական հայրենիք։ Արցախում գործող մոտ 1 տասնյակ հասարակական կազմակերպությունների հայտարարությունը բարձրաձայնում է, որ 44-օրյա պատերազմի և Ադրբեջանի կողմից իրականացված բռնի տեղահանությունների հետևանքով Հադրութի, Շուշիի, Ասկերանի, Մարտունու և Մարտակերտի շրջանների տասնյակ հազարավոր քաղաքացիներ զրկված են իրենց հայրենիք Kum aprelu iravunkits. Ալիվը հայտարություն արեցել է սպառնում ամես։ Մենք ուզում ենք այդ սպառնալիքներ կառնել եւ իրոք խաղաղություն գա նորից։ Նորից մենք կարողանանք նորմալ ապրենք։ Նաեւ մենք փոքրիկ հələ հույս ունենք ՄԱԿ-ի հանդեպ, բայց այդ հույսը կամաց-կամաց կորչում է։ Հայտարարության հեղինակները հիշեցնում են, որ 2020 թվականի նոեմբերի 9-ի Եռակոմ հայտարարության 7-րդ կետով Հայաստանի, Ադրբեջանի և Ռուսաստանի առաջնորդները պարտավորվել են ՄԱԿ-ի փախստականների հարցերով Գերագույն հանձնակատարի գրասենյակի վերահսկողության ներքո ապահովել ներքին տեղահանված անձանց և փախստականների վերադարձը Ադրբեջանի կողմից օկուպացված Լեռնային Ղարաբաղի շրջաններ, ինչը մինչև օրս տեղի չի ունեցել։ Արցախցիները Գերագույն հանձնակատարի ուշադրությունն են հրավիրել Աստին, որ Ադրբեջանի իշխանություններն Արցախի օկուպացված տարածքներում իրականացնում են ապօրինի վերաբնակեցման ծրագրեր, փաստացի խոչընդոտում արցախցիների վերադարձը։ Փորձելու եք ամեն ուղղությամբ ուղարկեք այդ ժամակը, որ այդպես հարց են տալիս, որ դուք կուզեք համաձայնվեք, ես հաշվում եմ էլ մեր նաև հարցերից մեկն է դա։ Ոնց պետք է մնանք, եթե ուրենք չեն ուզում մեր առաջինը մնանք, երկրորդը հնարավոր չի, մենք արդեն մեր ընտրություն արել ենք։ Հայտարարության հեղինակներն Իլհամ Ալիևից պահանջում են ճանաչել հայ փախստականների խախտված իրավունքների վերականգնման անհետաձգելի հրամայականը, ապահովել նրանց անվտանգ և արժանապատիվ վերադարձն իրենց պատմական հողեր և նախկին բնակավայրեր համաձայն ստանձնած պարտավորությունների՝ մարդու և մարդասիրական իրավունքի։ Լռելն մի բան չի, պետք է մեր ընտրների մասին, մեր ուժով հարցերի մասին բարձրաձայնել և այդ մասին իրազեկել նաև հանրությանը միջազգային հարձակներին, ակտիաններին։ ՄԱԿ-ի փախստականների հարցերով Գերագույն հանձնակատարից արցախցիները պահանջում են կազմակերպել ադրբեջանական վերահսկողության ներքո գտնվող տարածքներից տեղահանված հայ բնակչության անվտանգ վերադարձ, ներդնել միջազգային արդյունավետ և կիրառելի երաշխիքներ, այդ թվում աջակցելով խաղաղապահ ուժերի տեղակայմանը։ Փախստական բնակչությունը իրավունքի հայրենի տարածներում բնակություն հաստատելով միջազգային համրությունից այդ առումով ակնկալում ենք միջազգային երաշխիքների ապահովում, որպեսզի մարդիկ կարողանան իրենց ցանկությունը և իրավունքը կյանքի կոչել։ Հայտարարության հեղինակները Հայաստանի իշխանություններին էլ խնդրում են ստեղծել լրացուցիչ մեխանիզմներ փախստականների իրավունքների և շահերի առավել արդյունավետ պաշտպանության, նրանց իրավական պահանջների բարձրաձայնման և առաջմղման համար։ Հովհաննես Վարդանյան, Լուրեր։